պրոյեկտի վրա տաշիր ընկերությունների խումբը ներդրել է $15 million երկարությունը համարյա 6 տարի։ Ինքը ունի խտության, ջրի խտության այն աշճամ են կարող ենք ստանալ, որ մեջը 3D ֆորմատով կարողանում ենք ինչ-որ ներկայացումներ ցույց տալ 3D ֆորմատով ջրի մեջ հենց։ Ու շաբաթ-կիրակի օրերը ամառները հիմնականում մենք կարողանանք այդ ներկա կազմակերպել այդ 3D ներկայացումները։